Այսօրվա, Ներեք, նշանակում է սկսել պտտել պատերազմի անիվը։ Ինչ արագությամբ դա կպտտվի։ Այդ պատերազմը կարող է վաղը չլինի, երկու շաբաթից չլինի, կարող է մեկ ամսից լինի։ Ընդ որում ես ասում եմ հիմա իրավիճակը սենց է, որ լինելու է սեպտեմբերին, չի ուշանալու այլևս, այդ անիվի Իդեպ դա էլ են ասում, Ընդ որում մի հատ էլ 8 տարվա վարչապետն եմ, ուրեմն չեմ կարող։ Ընդ որում մի հատ էլ Հələ կներեք, հազար ներողություն էլի, պարոն Ռուբինյան, հազար ներողություն։ Ինչ էի ասում։ Ես ինչ այն որ բոլոր ասում են, այն որ բոլոր ասում են պատերազմ առնելու, ես ինչ էի ասում։ Ասում են չի լինելու, լինելու է խաղաղություն։ Ասում են ինչ գիտես։ Բայց 7 տարվա վարչապետ եմ, եթե ես այդ իրավիճակը չկարողանամ գնահատեմ, ես ոնց եմ վարչապետ։ Հիմա էլ ասում եմ, ելնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սահմանադրական մեծամասնություն, չեմ ասում ընտրություններում հաղթի։ Ոնց ուզում եք գնա, ինձ ասում եք 18 թվին գայիր ասեիք, հիմա ասում եմ, շատ ուղիղ ասում, չնայած հիմա այս մթնոլորտը, նաև ասում եմ հանդարտ, որովհետև գիտեմ, որ դա իրողություն է։ Մենք ժողովուրդը ստանալու է սահմանադրական մեծամասնություն։ Մի բան։